Ինչ առաջնահերթն են ձերքը, աչքը, ուղեղը, բայց եթե չկա սիրտ, ոչինչ դուրս չի գա։ Նկարել կսովորեն, բայց նկարիչ դառնալ ոչ։ Սրտի թելադրանքով, ամենատես աչքով ու հումուտ ձեռքերի աշխատանքով տարիներ շարունակ նկարիչ Խաչատուր Ազիզյանը ոչ միայն արվեստի գործեր է ստեղծել, այլև սերունդներ է դաստիարակել։ Նկարիչների միության շենքում արվեստագետի նկարների հերթական ցուցադրությունն է։ Նկարիչը սիստեմատիկ պետք է ցուցահանդեսներ անի մի քանի տարին մեկ, որպեսզի իր ասելիքը, իր նորությունները բերի ժողովրդին ցույց տալու։ Եվ որ ամենակարևորն է, ինքը իրեն մոտ հաշվետու լինի, ինքը իրեն տեսնի, փոքրիկ արվեստանոցում ինքը չի տեսնի իրեն։ Ցուցահանդեսը դեռ նախատեսվում էր անցկացնել նախորդ տարի, սակայն նախահավարակը հետո էլ պատերազմը պատճառ դարձավ, որ այն հետաձգվի։ Ըստ նկարիչների միության նախագահի Խաչատուր Ազիզյանի ձեռագիրը տարբերվող է։ Նույնիսկ ընդհանուր ցուցադրություններում հնարավոր է առանձնացնել նկարչի ստեղծագործությունները։ Ես կարծում եմ շատ հետաքրքիր, ուրեմն գեղանկարչի հետ գործ ունենք եւ խմբակային ցուցահանդեսներում նույնիսկ հնարավոր չէ շփոթել Խաչատուր Ազիզյանի գեղանկարչությունը մեկ այլ նկարչի հետ։ Շատ նուրբ հոգեվիճակ ունի, շատ նուրբ գեղանկարչական զգացողություն ունի մեր ավակ սերնդի գեղանկարիչներից է։ Թեև Խաչատուր Ազիզյանը հավաստիացնում է, որ արվեստում, հատկապես նկարչության ու երաժշտության մեջ կանոններ չկան ու սիրտն է ամեն բան թելադրում, բայց նաև իր աշակերտներից Արագ Ածախոյանը մի ոսկե կանոն հիշեց վաղը մի դասախոսից։ Ինքը մի շատ լավ խոսք ուներ, ասում էր, որ ուրեմն այ երբ որ կնկարեք այնպես, որ սենց կտաստեք բաժակին զնգա, ուրեմն իմացեք, որ արդեն նկարիչ եք։ Մնացածը ինչ ուզում եք արեք, ոսկե կանոն է, ուրեմն հիշեք։ Ես կան մեկ-մեկ նկարիչներ, որոնք որ ազատ ինչ-որ մտածում են աբստրակցիայի դաշտից բանեսկո մեկում, բայց էլեմենտար մատիտ բռնելը չեն սովորել։ Արվեստը դա զգացմունքների գիտություն է։ Զգալու համար հարկավոր իմանալ, իմանալու համար հարկավոր կարողանալ։ Ես կարծում եմ, որ Խաչիկը կարողանում է անել այն, ինչ ինչ սիրտն ու հոգին է թելադրում։ Շատ կարևոր է արվեստագետի համար անել այն, հարազատ մնալու ինքը իրեն, ինչ իր ներքնաշխարհն է, ինչ իր հոգին է, ինչ իր ցանկությունն է, ինչ իր խնդիրն է։ Նա մտարկիր է, աշխատասեր է, ամենակարևորը իր նկարչության մեջ ունի իր եսը, իր անհատականությունը։ Զգացմունքների գիտության վարպետը խոստանում է շարունակել ստեղծագործել և վրձնի միջոցով ներկայացնել անբացատրելին։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունիսի 28-ը։ Ալիսա Մելքոնյան, Պարոն Ներսիսյան, Երկիրն Այսօր։